որ դեպքում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կոնկրետ հստակ դիրքորոշում կհայտնի այդ պայքարի։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կոնկրետ հստակ դիրքորոշում հայտնել է երկար ժամանակ առաջ։ Նախագահական ընտրություններից առաջ, ընտրությունների միջև ընկած ժամանակահատվածում, ամբողջ ժամանակահատվածում, խորհրդարանականից առաջ, մեր ասելիքը հետևյալն էր. Հայաստանցիներին այսօր հետաքրքրում է իրավահավասարության պայմաններում ապրելու հարցը։ Հայաստանցիներին այսօր հետաքրքրում է նվազագույն, նյութական, կենցաղային խնդիրներ լուծելու հարցը։ Հայաստանցիներին այսօր հետաքրքրում է երկրի սահմանը վերջնականապես կամ գոնե ժամանակավոր հատելիս որևէ մի հույսի պոչ բռնելու ու մնալու հարցը։ Դրան ուղված քայլերը հարկավոր անել։ Այն միասնական օրակարգի ձևավորումը, որի մասին մենք խոսում էինք սրանից առաջ, հիմա էլ նորից առաջարկում ենք, հենց դրան է ուղված։ Չի փոխվելու ոչինչ, մինչև ատամնաբուժները, տաքսիստները, տարբեր գործարանների աշխատակիցները, չգիտեմ, ուսուցիչները, ուսանողները եւ այլն տարբեր խավերի ներկայացուցիչներ, անհատ մարդիկ, յուրաքանչյուր առիթ օգտագործելով դուրս գան բողոքի, ոչինչ չի փոխվելու։ Եվ նման ընտրություններն էլ օգտագործեն որպես դրա մոբիլիզացիայի առիթ, էլի եմ ասում, սա է իմ որակումը, սա է մեր որակումը։ Այս ընտրությունների հետ կապված, ընտրություններից հետո տեղի ունեցող իրադարձությունները այդ դժգոհության, այդ բողոքի, այդ անհանգստության շատ մեղմ ասած մոբիլիզացիայի առիթ էին։ Եվ ոչ թե այս կամ այն թեկնածուին աթոռի հասցնելը, դուք կարծում եմ ինձ հետ համաձայն եք, եւ միչեվ չփոխվեն ստեղծված իրավիճակի թելադրող կարգերը, չի փոխվի որևէ բան։ Համակրելով Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, քանի որ դուք չունեք ձեր թեկնածու, ես ստիպված եղա քվեարկելու Ռաֆի Հովհաննեսյան։ Այժմ ես հրապարակում եմ եւ պայքարում եմ իմ քվեի համար։ Հիմա ինձ հետաքրքիր է այն քաղաքական ուժը, որին ես համակրում եմ, ինչ որ կերպ։ Կոնկրետ պատասխան եմ, մենք այնտեղ ենք, որտեղ որ դուք եք, եւ ոչ միայն այդ, այլ մնացած բոլոր հարթակներում։ Ցանկացած ձեր հարց, մեր հնարավորությունների շրջանակում, ի՞նչ է ԲՀԿ-ն։ ԲՀԿ-ն առաջնորդն է, ԲՀԿ-ն խորհրդարանական խմբակցությունն է։ Եվ ԲՀԿ-ն այն կուսակցականներն են, որոնք ինչ որ մի պահի պատրաստ են, կարծում եմ նաև ապացուցել են, գնալ առաջնորդի և քաղաքական խորհրդի որոշումների հետևից։ Սա է ԲՀԿ-ն։ Եվ այդ ամենը ձեր կողքին է, ծառայում է ձեզ։ Խնդրեմ, առաջարկեք, դրեք խնդիր, այդ խնդիրը մեր կողմից կլուծվի։ Այ հենց սա է, ինչի մասին մենք հայտնեցինք, հայտնում ենք մի քանի օր է արդեն, նաև կուզեմ ես առիթն օգտագործելով հայտնել և հանրահավաքի մասնակիցներին և բոլոր նրանց, ովքեր տարբեր դեկլարատիվ կոչեր են անում, բայց չեն տալիս մեզ առաջարկ, չեն ներկայացնում խնդիր, գոնե գործողությունների ծրագիր, ինչին մենք սպասում ենք առայժմ։ Եթե ոչ, ապա եկեք հետևենք մեր առաջարկին։ Լավ, գործողությունների ծրագիր լինելու դեպքում ես որպես ձեզ համակրող քաղաքացի կարող եմ ձեզ տեսնել նաև ազգության հրապարակում։ Դուք ինձ կարող եք տեսնել ամենտեղ, որտեղ որ ես ունեմ իրավունք օրենքով սահմանված կարգով գտնվելու։ Իսկ ես գտնվում եմ ամենտեղ, որտեղ որ կա Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որտեղ որ կլինի իմ և իմ գործընկերների անհրաժեշտությունը, այնտեղ էլ դուք մեզ կտեսնեք։ Ժողովուրդը, դուք, ժողովրդի ներկայացուցիչները, ոչ թե անհատ քաղաքական դեմքեր, որոնց այս եվրոպական քաղաքական ակցիայի իրականացման համար անհրաժեշտ են ռեսուրսներ։ Այ տեսեք, դուք ինձ բերեցիք շատ շիտակ զրույցի։ Կարծում եմ ամեն ինչ լավ կլինի, որովհետև ԲՀԿ-ը հասարակություն, ԲՀԿ-ը Հայաստանցիներ կապը երբևէ չի կտրվում։ Մեր ձեզ զրույցն էլ վառ օրինակ է։